կներեք։ Էս աթոռ եկեք բան անեք։ Ես գրել եմ, որպեսզի չմոռանամ, կօգտվեմ, էլի։ Այո։ Կարգավիճակի հստակեցում առաջինը, որովհետև մեզանից գանձվող տուրքի դիմաց, հա, Բակա արեց տենց մի բան, մի կարճ։ Մի րոպե խոսում է, հարգենք մեր Ուրեմն հստակեցում, կարգավիճակի հստակեցում են պահանջում իմ ընկերները ինձ հետ միասին, ինչի համար, որովհետև այսօր մենք ոչ մի ոլորտում, ոչ բանկային, ոչ առողջապահական, ոչ կրթական, ոչ մի տեղ որպես աշխատուժ և անհատ, որ ունի հիմնական եկամուտ, չենք դիտարկվում։ Մենք պահանջում ենք, որպեսզի այդ բոլոր տեղերում մեզ դիտարկեն որպես հիմնական եկամուտ ունեցող քաղաքացի, Հայաստանի, Երևանի քաղաքացի։ Երկրորդը, արտոնություն, այսինքն առողջության հիմնադրամից, այո, չէ, արտոնություն երթևեկության կանոնների հետ կապված։ Կամերաների դեմ խանգարում է։ Խանգարում է կամերաների դեմի ժողովուրդ, եկեք էս կողմ։ Ժողովուրդ ջան, ես ուզում եմ հաշվի առնենք, որ մեր բնակչության 90%-ը երթևեկության կանոններից, տարրական կանոններից օգտվել չգիտի։ Կանչում են ընենց տեղից, որտեղ կանգնել, կայանել արգելվում է։ 600-700 դրամանոց պատվերի պատճառով մենք ու իրա ծրագիրն է։ Մենք տուժվում ենք, կներեք, էլի 5000 դրամ ես տուգանք եմ վճարում, որ մի հատ ուղևոր վերցնեմ ընենց տեղից, որտեղից հնարավոր չի կանգնել, կայանել 59 վայրկյան։ Ու ապրեք, այո, տուգանքները գերազանցում է մեր եկամուտներին, քշելով 15-ից 16 ժամ դեպքում։ Չի կարելի սենց բարեկեցիկ կյանք ապահովել, ուղղակի անհնար է այս ոլորտում։ Երրորդը, միջնորդավճարի նվազեցում։ Միջնորդավճար Яндексին, միջնորդավճար գործող պարկին, որտեղ գրանցված եմ, տուրքեր, տուգանքներ, չգիտեմ ինչեր, գիտեք, էս այն ոլորտն է, որտեղ մեծ ներդրում է պահանջվում վարորդից։ Ինչի ներդրում, որովհետև ամեն տարի Яндексը որոշում է, որ քո մեքենան հաջորդ տարվա շահագործման համար հնարավորություն չունի։ Ես ստիպված եմ լինում իմ մեքենան վաճառեմ ցածր գնով, վերցնեմ ավելի բարձր մոդելի ժամանակակից բարձր տարեթիվով մեքենա, որ կարող լինեմ մյուս տարի սպասարկեմ մեր երևանցիներին, հա, սենց ասեմ։ Ու սա պակաս կարևոր ոլորտ չի, քան ավտոբուսը, տրոլեյբուսը կամ մետրոն անգամ։ Սա ավելի կարևոր ոլորտ է, որը բացի թողի վիճակում է։ Ուղղակի իմ ընկերների հետ մենք խնդրում ենք այս բոլոր կետերին տալ ընթացք և դրական լուծում։ Ընդամենը ուրիշ բան ավելացնելու ես կարծում եմ այս պահին չկա։ Ձեր անունն ազգանունից ասեք։ Սաթենիկ Վարդանյան։ Եկեք, միակ համստորագրեք, եկեք ստորագրեք։ Խնամքով վարում եմ, էլի կշարունակեմ վարել, բայց թող պատասխանեն։ Աշխատանքի ընթացքում մենք դիմենք, դիմենք։ Շնորհակալություն։ Եկեք,